Նոյեմբերի 9-ին նախագահ Սերժ Սարգսյանի հրավերով պաշտոնական այցով Հայաստան էր ժամանել Մոլդովայի նախագահ Իգոր Դոդոնը։ Պաշտոնական հանդիպումներից հետո Մոլդովայի նախագահը ցանկություն էր հայտնել այցելել հայոց հոգևոր կենտրոն Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Մայրաթորի արտաքին հարաբերությունների և արարողակարգի բաժնի տնօրեն Նաթան Արքեպիսկոպոս Հովանիսյանի ուղեկցությամբ Իգոր Դոդոնն այսօր այցելեց Մայրաթորի Ալեկ և Մարի Մանուկյան գանձատան թանգարան, տեղեկացավ այստեղ պահվող սրբությունների, եկեղեցական ծիսական իրերի ու պարագաների մասին։ Իսկ Միածնայջ Մայրտաճարի ավանդատուն թանգարանում սրբազանը Մոլդովայի նախագահին պատմեց այնպիսի սրբությունների մասին, ինչպիսիք են Աստվածամուխ Սուրբ Գեղարդը, Մյուրոնի Կացան, Մասունքարանները։ Իգոր Դոդոնը լրագրողների հետ կարճատև զրույցի ժամանակ շնորհակալություն հայտնեց հյուրընկալ հայ ժողովրդին, մասնավորապես ասելով. Որպես ուղափար քրիստոնյայի ինձ համար շատ կարևոր է գտնվել այստեղ։ Անկեղծորեն պետք է ասեմ, որ սա քրիստոնեության օրրանն է։ Քրիստոնեությունն այս հողի վրա իրականություն է դարձել ավելի վաղ, քան այլ երկրներում։ Շատ ոգեշնչող են այս սրբավայրերը։ Մաղթում եմ ողջ հայ ժողովրդին լավատեսություն և հավատ, որտեղ էլ որ նրանք գտնվեն։ 14-ից 15-րդ դարերից ի վեր Մոլդովայում գոյություն ունի հայկական սփյուռք։ Միշտ ապրել ենք սիրո և համերաշխության մեջ, մեր ժողովուրդների միջև միշտ բարեկամական հարաբերություններ են եղել, համոզված եմ, դա շարունակական կլինի։